Ուզում եմ նաև ինչև Ասուլիսի մեկնարկը շնորհակալություն հայտնել եւ իմ համերաշխությունը բերել Արցախի մեր հայրենակիցներին, իրենց տոկունության, իրենց պայքարի, իրենց կռվի համար, որտեղ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետություն իրենց մենակ է թողել, բայց այս ժողովուրդը վստահաբար Արցախայությանը մենակ չի թողել։ Մենք ապրում ենք մի ժամանակահատվածում, երբ որ ստիպած ենք տարանջատում Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդից։ Առաջ ասում ենք, որ Հանրապետությունը ժողովրդինն է եւ ներկայացնում է ժողովրդի շահերը, մոտեցումները, առաջնահերթությունները, հատկապես վերջին տարիներին ստիպված ենք ասում, որ Հայաստանի Հանրապետությունը այսօրվա վիճակում այն կառավարիչների շուրթերով, ներկայությամբ, ծառայությամբ օտարներին, այլ բանը հայ ժողովրդը այլ բանը, Հայաստանի Հանրապետությունը այլևս հայ ժողովրդին չի ներկայացնում արդեն երևի 2 տարի, 2.5 տարի, հուսով եմ 23 թվականին Հայաստանի Հանրապետությունը կսկսի ներկայացնել հայ ժողովրդին։